Դարերի ընթացքում եղել են շատ ու շատ սարսափելի բնական աղետներ, որոնք տարել են հազարավոր կամ նույնիսկ միլիոնավոր մարդկանց կյանքեր։ Դրանցից մեկը հենց Սպիտակի երկրաշարժն էր, որը ինչպես հայտնի է դեկտեմբերի 7-ին էր տեղի ունեցել։ Բացի դրանից եղել են նաև այլ սարսափելի աղետներ, ջրհեղեղներ, փոթորիկներ, երկրաշարժեր եւ նույնիսկ հրաբուխների ժայթքում։ Եվ հենց դրա համար այսօր ես ձեզ կներկայացնեմ, թե ինչպես փրկվել տարբեր բնական աղետներից։ Իսկ միշտ դիտելը անպայման բաժանորդագրվիր ալիքին եւ միացրու զանգակը, քանի որ հետագայում սպասվում են ել ավելի հետաքրքիրները։ Նաև չմոռանաս հավանել այս տեսանյութը եւ հավաքել 5000 լայք։ Դե ինչ, իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։ Մինչ հիմնական տեսանյութը դիտելը անցիր Wizard Football ալիք եւ անպայման բաժանորդագրվիր։ Ալիքում տեղադրվում են իսկապես որակյալ եւ հետաքրքիր տեսանյութեր։ Եկեք մի քանի օրում նրան հասցնենք 300 բաժանորդի։ Հաղորդը տեսանյութի նկարագրություն եւ մեկնաբանություններ բաժնում։ Երկրաշարժեր։ Եկեք սկզբից մի փոքր խոսեմ նրա մասին, թե ինչ է երկրաշարժը։ Ընդհանրապես երկրաշարժը տեղի է ունենում երկրի մակերևույթի ուժեղ թափահարությունների պատճառով։ Եթե չգիտեիք, ասեմ, որ դրանք տեղի են ունենում ամեն ժամ, բայց ոչ բոլորն ունեն բավականին ուժ, որպեսզի այդ ամենը մենք զգանք։ Երկրաշարժի բալերը կարող են քչանալ այն երկրներում, որոնք կից են ծովերին ու օվկիանոսներին։ Իսկ հիմա ես ձեզ կտեղեկացնեմ, թե ինչ անել, երբ մի փոքր զգացիք երկրաշարժի տատանումները։ Առաջին հերթին չարժե խոճապի մատնվել, քանի որ դա առաջին սխալն է այս դեպքում։ Ամեն մի քայլը պետք է անել խորը մտածելուց հետո, բայց նաև հաշվի առեք, որ ժամանակն էլ շատ չէ։ Եթե դուք գտնվում եք բարձր շենքերում, ապա այս դեպքում պետք է թաքնվել անկյուններից մեկում եւ ձեռքերով պահել գլուխը։ Իսկ եթե գտնվում եք սովորական սեփական տանը, ապա վերցրեք բոլոր կարևոր փաստաթղթերը եւ փախչեք այդտեղից։ Աշխատեք չկանգնել ծառերի եւ բարձր շինությունների կողքին։ Եթե դուք գտնվում եք ավտոբուսներում կամ այլ մարդատար մեքենաներում, ապա ուղղակի դուրս եկեք եւ փախչեք դեպքի վայրից։ Վերելակներում գտնվելու դեպքում հարցը մի փոքր բարդանում է, բայց այս դեպքում նույնպես աշխատեք պահպանել բոլոր կանոնները փրկվելու համար։ Ջրհեղեղներ։ Ինձ թվում է բոլորդ էլ լսել եք այս սարսափելի բնական աղետի մասին։ Այն ավելի շատ կվախեցնի այն մարդկանց, որոնք ուղղակի լողալ չգիտեն։ Ֆիլմերում ցուցադրված ջրհեղեղները շատ լավ կարող են ներկայացնել այս ամենը։ Իհարկե, Հայաստանի տարածքներում ջրհեղեղներ չեն կարող լինել, քանի որ մոտակայքում ծովեր կամ օվկիանոսներ չկան, բայց ամեն դեպքում ես կխոսեմ այն մասին, թե ինչպես փրկվել այս բնական աղետի ժամանակ։ Առաջին հերթին պետք է օգնության ձեռք մեկնել կողակցիդ կամ ընտանիքիդ անդամին, որից հետո ուշադրություն դարձրեք կարևոր փաստաթղթերին, որոնք պետք է գտնվեն ապահով վայրում։ Իսկ հիմա եկեք խոսեմ այն մասին, թե ինչ անել, եթե ամբողջ ջուրը լցվել է տանը եւ շարունակում է լցվել։ Առաջին հերթին անջատեք բոլոր էլեկտրականություն պահանջող սարքերը, քանի որ հոսանքը ջրի օգնությամբ կարող է հասնել մարդուն եւ սպանել։ Եթե դուք արդեն ջրի խորքում եք, ապա այս դեպքում պետք է գտնել ինչ-որ առարկա, որից հետո բռնվել դրանից եւ ինչ-որ ձև փրկվել։ Եթե այս ամենն էլ չօգնեց, ապա մնում է միայն լողալ դուրս, քանի դեռ ամբողջ տունը չի լցվել ջրով։ Ու հա, մի խորհուրդ էլ, հանկարծ խոճապի չմատնվեք, քանի որ շատ դեպքերում հենց դա է սպանել մարդկանց։ Հրաբուխի ժայթքում։ Հայաստանի Հանրապետության տարածքներում հրաբուխի ժայթքում չի կարող լինել, դա բոլորիս էլ հայտնի է, բայց ես կխոսեմ այն մարդկանց համար, որոնք բնակվում են այլ երկրներում։ Առաջին հերթին այս բնական աղետի մասին ձեզ կտեղեկացնեն լրատվական ալիքները, կարող է նաև ինչ-որ խորհուրդներ տան։ Իհարկե, այս դեպքում պետք է ավելի արագ ամեն ինչ անել, քանի որ կրակը կարող է վայրկյանների ընթացքում մեծ տարածություններ անցնել։ Լավ կլինի, որ ձեզ մոտ պահեք դիմակ կամ հակագազ, քանի որ հրաբուխի կողմից բաց թողնված թունավոր գազերը ձեզ կարող են սպանել։ Այս ամենը կատարելուց հետո աշխատեք գտնել բարձր վայրեր, որտեղ կարող եք ապահով մնալ մի քանի օր կամ նույնիսկ մի քանի շաբաթվա ընթացքում, քանի որ չես կարող ասել, թե ինչքան կտևի հրաբուխի ժայթքումը։ Այս բնական աղետը թույլատնելու միջոցներից մեկը դա հորդառատ անձրևն է, որը կմեղմացնի կրակի ազդեցությունը։ Մարդկության պատմության ընթացքում եղել են շատ ու շատ հրաբուխների ժայթքում, այն հիմնականում տեղի էր ունենում Ավստրալիա մայրցամաքում։ Տորնադո։ Իսկ այս բնական աղետը ոչ միայն Հայաստանում, այլ ցանկացած երկրում կարող է լինել։ Տորնադոները հիմնականում լինում են ուժեղ կայծակների եւ քամիների ժամանակ։ Տորնադոն կարող է ոչնչացնել այն, ինչ կհանդիպի նրա ճանապարհին, նույնիսկ բարձր շենքերն ու տները։ Տորնադոյի մոտեցումը կարող է լինել համ պատահական, համ էլ կանխատեսված։ Այդ ժամանակ բոլոր լրատվական ալիքները դրա մասին կտեղեկացնեն։ Այս բնական աղետի ժամանակ ինչ որտեղ փախչելը այնքան էլ լավ միտք չէ։ Դրա տեղը ավելի լավ է թաքնվել։ Դա կարող է լինել ինչ որ ապաստարան կամ ցածրահասակ
տան սենյակ, ու ամենակարևորը հեռու մնացեք պատուհաններից։ Եթե համոզված եք, որ ամեն ինչ հաջող ավարտվել է, ապա այդ ժամանակ շատ զգույշ պետք է տանից դուրս գաք ու մոռանաք այն ամենի մասին, ինչ գնել էիք վերջերս։ Դա կարող է լինել թե մեքենա, թե տուն։ Ձնահյուս։ Այս բնական աղետը կարելի է հանդիպել հիմնականում սառը երկրներում։ Մեծ զանգվածով ու չափսերով ձյանգունդը կարող է ընկնել թե ճանապարհորդող մարդկանց և թե մեքենաների վրա։ Այս աղետի պատճառով մահացել կամ զրկվել են իրենց ոտքերից հազարավոր մարդիկ։ Լինում են պահեր, երբ այլ ձնահյուսը սկսում է իջնել շատ մեծ արագությամբ։ Եթե ձեզ հանդիպել է այսպիսի մի աղետ, ապա սկզբից խորհուրդ է տրվում ազատվել բոլոր խանգարող իրերից, որպեսզի շարժվելը ավելի հեշտ լինի։ Եթե հասկանում եք, որ արդեն շատ ուշ է ինչ-որ բան անելու համար, ապա ձեզ մնում է միայն պառկել և սպասել մինչ ձեր վրայով կանցնի այդ ձնահյուսը, բայց այս դեպքում էլ կարող են լինել սարսափելի դեպքեր։ Եթե ձնի կանգնելուց հետո դուք անմիջապես դուրս չգաք դրա տակից, ապա վայրկյանների ընթացքում այն կսառչի, իսկ դուք կմնաք տակը։ Այս դեպքում մնում է միայն սպասել փրկարարներին։ Անտառային հրդեհներ։ Վերջերս մարդիկ կարողացան ազատվել Ավստրալիայի անտառների հրդեհներից, բայց այդ ամենը իսկապես շատ բարդ էր և տարել էր միլիոնավոր կենդանիների կյանք։ Այսպիսի դեպքը կարող է լինել ոչ թե բնության, այլ հենց մարդու պատճառով։ Պատկերացրեք, դուք ընկերների հետ գնացել եք անտառ հանգստանալու և շատ պատահական հեռվից նկատեցիք մեծ հրդեհ, որը մեծ արագությամբ մոտենում է ձեզ։ Այս դեպքում դուք ունեք մտածելու ժամանակ, բայց ամեն ինչ չափի մեջ։ Աշխատեք խոճապի չմատնվել և զգուշացնել ընկերներին մոտեցող վտանգի մասին։ Եթե ձեզ մոտ հեռախոս կա, ապա ավելի լավ։ Զանգահարեք փրկարարծառայություն և տեղեկացրեք ձեր գտնվելու վայրը, որից հետո սկսեք վազել կրակին հակառակ, բայց հաշվի առեք, որ հրդեհը շատ արագ է մոտենում ձեզ։ Եթե մոտակայքում ինչ-որ լճի տեղ գիտեք, ապա արագ մտեք դրա մեջ և մի փոքր թռչեք ձեզ, որից հետո շարունակեք վազել կրակից հեռու։ Փրկարարներին սպասելը այս դեպքում այնքան էլ լավ միտք չէ, քանի որ նրանք կարող են ձեզ մոտենալ նույնիսկ ժամեր անց։ Սարսափելի երաշտ։ Այս բնական աղետը համարվում է շատ հազվադեպ հանդիպող և հանդիպում է միայն տաք երկրներում։ Այսպիսի աղետների մասին կարող են տեղեկացնել լրատվական ալիքների շնորհիվ։ Հայաստանում նույնպես նկատված են եղել երաշտներ, օրինակ Շիրակի մարզում, Թալինի Սարավանդում և Սիսիանում։ Այսպիսի աղետների ժամանակ փրկվելու համար հարկավոր է ունենալ մեծ քանակությամբ ջրի պաշարներ, հովացված ապաստարաններ կամ տներ։ Երևի բոլորիդ էլ շատ լավ հայտնի է, որ երաշտի ժամանակ արևի տակ կանգնել չի կարելի, նույնիսկ 10 րոպե։ Այս դեպքում ամենասառը իրը կարող է դառնալ ձեր մահի պատճառը։ Ահա թե ինչու է խորհուրդ տրվում ձեզ մոտ պահել միայն ջուր և որոշ իրեր։ Այսպիսի երաշտները հազվադեպ հանդիպում են Աֆրիկայում, Հնդկաստանում և Չինաստանում։ Ցունամի։ Իսկ հիմա ես ձեզ կներկայացնեմ աշխարհի ամենասարսափելի բնական աղետը։ Դա ցունամին է։ Այն հիմնականում լինում է այն երկրներում, որոնք կից են ծովերին և օվկիանոսներին, այսինքն Հայաստանում այն չի կարող լինել։ Մեծ ալիքները սկսում են բարձրանալ և կոտրել այն, ինչ կընկնի իրենց ճանապարհին։ Այստեղ բարձրահարկ տները չեն կարող օգնել, բայց նույնիսկ ցունամիից կարելի է փրկվել, եթե իմանալ որոշ կանոններ։ Օրինակ, եթե դուք գտնվում եք ծովափերում և նկատում եք բարձր ալիքներ կամ ուժեղ քամի, հենց դա կարող է լինել ցունամիի նշան։ Այս ժամանակ շատ արագ փախչեք ափից զգուշացնելով մյուսներին։ Եթե հասկանում եք, որ արդեն շատ ուշ է, սկսեք փնտրել մոտակայքում գտնվող հաստ և պինդ ծառեր։ Իսկ եթե արդեն ջուրը մոտենում է ձեզ, այդ ժամանակ պինդ բռնվեք ինչ-որ առարկայից։ Ավելի լավ կլինի հենց ամենասկզբից լքել դեպքի վայրը և մի քանի օրով գնալ այլ երկիր։ Ձնային փոթորիկ։ Ձնային փոթորիկի ժամանակ խորհուրդ է տրվում ընդհանրապես դուրս չգալ տանից, քանի որ դրսում շատ վտանգավոր է։ Իսկ եթե այս բնական աղետը ձեզ հանդիպել է բաց դաշտում կամ ավտոմեքենայի մեջ, ապա պետք է անել այս մի քանի քայլը։ Լավ կլինի, որպեսզի մեքենայի շարժիչը ընդհանրապես չանջատեք։ Դրա հետ մեկտեղ սկսեք փնտրել բենզին կամ այլ վառելիք, քանի որ որոշ ժամանակ անց ավտոմեքենան նույնպես կհանգչի։ Դրանից հետո արագ վերցրեք մի քանի փայտի կտոր և բենզինի օգնությամբ այն վառեք տաքանալու համար։ Բացի այս ամենից, դուք ձեզ մոտ պետք է ունենաք թարմ ուտելիք, քանի որ չգիտեք, թե ինչքան կարող եք այդպես մնալ։ Եթե ձնային փոթորիկը սկսվել է այն ժամանակ, երբ դուք բաց դաշտում եք, ապա այս դեպքում պետք է շատ արագ փնտրեք փակ տարածություն։ Դա կարող է լինել ինչ-որ քարանձավ կամ փլատակ։ Այդպես ապրելու հավանականությունը մի քանի անգամ կշատանա։ Իսկ եթե այդ ամենը չեք կարողանում գտնել, ապա պետք է մի փոքրիկ շինություն պատրաստել հենց ձնի օգնությամբ, մինչ ձեզ կմոտենան փրկարարները։ Սողանքներ։ Մեզ բոլորիս թվում է, որ լեռները անշարժ են, բայց դա ամենևին էլ այդպես չէ։ Թե օրերի և թե տարիների ընթացքում սարերն ու լեռները իրենց տեսքը փոխում են, և դա կարող է շատ մեծ վտանգ ներկայացնել մարդու համար, բայց հիմնականում ոչ թե հենց դրանք են շարժվում, այլ նրանց վրայի մանր քարերը։ Եթե դուք գտնվում եք բաց տարածությունում և նկատել եք, որ ձեր վրա գալիս են մեծ քարեր, առաջին հերթին պաշտպանեք ձեր գլուխը։ Դա ամենակարևորն է այս դեպքում։ Իսկ եթե այդ ամենը տեղի է ունենում, երբ դուք տանն եք, ապա այս դեպքում կամ օգտվեք ապաստարաններից, կամ բարձր
բացացեք երկրորդ հարկ։ Եթե հասկանաք, որ արդեն ամեն ինչ նորմալ է, պետք չէ անմիջապես դուրս գալ, քանի որ սողանքները ամեն վայրկյան կարող են մտափոխվել։ Մեր մոլորակում իսկապես կան այնպիսի բնական աղետներ, որոնցից փրկվելը այնքան էլ հեշտ չէ, բայց ես ձեզ այսօր տեղեկացրեցի դրանցից փրկվելու որոշ միջոցներ։ Եթե դու ներկայ ես եղել ինչ-որ բնական աղետի, ապա կիսվիր այդ պատմությունով մեկնաբանություններում։ Իսկ ես այսօրվա համար պատրաստել եմ այսքանը։ Անպայման բաժանորդագրվիր ալիքին եւ միացրու զանգակը, քանի որ հետագայում սպասվում են այլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։